Ողջույն բոլորին, պատվերները կատարված են չինական կայքերից, ինչպիսին են Taobaon և Pinduoduon։ Նշեմ, որ բոլորի որակները գերազանց են եկել և եթե կցանկանաք լինկեր, կարող եք մեկնաբանություններում գրել, կտեղադրեմ։ Եվ իհարկե բնականաբար քաշերի մասին չեմ մոռացել, տեսալովակում բոլոր ապրանքների քաշերը նշվում են։ Եվ հարց ու պատասխանով ձեզ դիմեմ, պատրաստում եմ վիդեո չինական կայքերի հետ կապված, հարց ու պատասխան, հենց այդպես կոչվում է։ Եվ սպասում եմ ձեր կողմից այնպիսի հարցերի, որոնց պատասխանը կցանկանաք ընդլայնվեմ եւ լիարժեք պատասխան ձեզ տամ։ Ձեր հարցերը գրեք մեկնաբանություններում եւ հաջորդի վիդեոյում կտեսնեք ձեր հարցի պատասխանը։ Իսկ հիմա դուք վայելեք unboxing-ը, միանշանակ ձեզ դուր կգա, քանի որ շատ հետաքրքիր տեսականի է։